Մատթեոս 25, Հիսուսը առակն ա տալի 10 հատ կոյսերի։ Հիշում եք այդ առակը։ 10 հատ կոյս են լինում։ Հինգ հատը իմաստուն են լինում։ Իրանց ճրագակալը յուղով լիքն են պահում։ Ճրագակալը լոյսն ա։ Գիտեք, մենք ապրում ենք լոյսի թագաւորութեան մէջ։ Սրբութիւն, այսինքն լոյս։ Յուղը նշանակում է Աստծո օծությունը, Սուրբ Հոգին։ Բայց այն մյուս հինգ կոյսերը ի՞նչ են անում։ Պահը գալիս է եւ քնում են։ Ուշադիր չեն լինում։ Եւ գրված է, որ կես գիշերին փեսան եկաւ։ Փեսեն գալիս է։ Եւ նրանք, որ պատրաստ էին, լոյսերով պատրաստ, գնում են փեսու հետ իրա թագաւորութեան մէջ։ Եւ հետո ի՞նչ ա լինում։ Մատթեոս 25:10 ասում է, դուռը փակվում է։ Եւ այն մյուս հինգ կոյսերը, որ հիմար էին, դուրսը մնում են եւ աղաղակում են. «Տէր, Տէր, դուռը բացի մեր համար»։ Եւ Տէրն ի՞նչ է ասում։ Ասում է. «Ես ձեզ չեմ ճանաչում»։ Ժամը ավարտվել էր արդեն։ Եւ Հիսուսն էսպես է ասում, ասում է. «Զգույշ կացեք, որտեղ որ չգիտեք, երբ է օրը կամ ժամը»։